Հարգելի հայրենակիցներ, նոեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետն եմ ընթերցում։ Հայաստանը երիաշխավորում է տրանսպորտային անվտանգ հաղորդակցությունը Ադրբեջանի ու Նախիջևանի միջև։ Խաղաղակիցների Բեռների երկողմ փոխադրում եւ այլն այդ տրանսպորտային հաղորդակցությունը, որը երիաշխավորում է Հայաստանի հանրապետությունը։ Դրա նկատմամբ վերահսկողությունը իրականացնելու է ռուսական Ֆեսբե ծառայությունը։ Հիմա հարց։ Սա ի՞նչ է։ Եթե ոչ մի քանի կոմպոնենտից բացակացած, ուղակ, ուղակի միջանցք, առաջինը Հայաստանը երիաշխարում է ծշնամու անվտանգությունը այն параգամ, երբ որ մինչև հիմա մեր քաղաքացիներին մեր սուվերեն պետությունից առևանգում գերի են տանում, խոշտանգում ու սպանում, երկրորդ կոմպոնենտը Հայաստանի պետության հաշվին դրամադրվում է ճանապար, այդ ճանապարի նկատմամբ վերահսկողությունը իրականացնելու երրորդ պետության անվտանգային ծառայությունը։ Հա ինչ է, եթե ոչ մի chance ու հիմա հարցը ուղվում է բացառապես նոեմբերի 9-ի հայտարությունը ծстоրագրած այդ թվում այդ հայտարության 9-երորդ կետիտակ ծстоրագրած անձնավորությանը։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ Պետքա ընդհանապես հարցը տվող պատգամավորի քաղաքական ուժը կողնորշվի մի հարցում։ Ինքը megenabanu մեր տեքստը, թե ինքը հաղորդում է ուրիշների megenabanutuna, որ իրենց հանձնարարած է որպես ցեփական megenabanutyun հաղորդել։ Նախ այդ կետը եթե կարդում եք, կարդացեք, որ գրածա՝ նախ բացվում են տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապեր։ Երկրորդը։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ հսկողությունը իրականացնում է Ռուսաստանի Դաշնության Ֆեզբեն, կարճ ասած։ Այսինքն Ինչա դա նշանակում։ Այսինքն դուք հիմա մեկնաբանում եք, ես ամենևին այդպիսի մեկնաբանություն չունեմ։ Մեր բոլոր մեկնաբանությունները երեք մահարամասան մահարամասան ձևակերպված են արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Ես հիմա դուք հարցի էությունը ո՞րն է։ Դուք ուզում եք ստանաք պատասխան։ Մենք միջանցքի վերաբերյալ պայմանավորվածություն ունենք, թե դուք ուզում եք, որ մենք միջանցքի վերաբերյալ պայմանավորվածություն ունենանք։ Դուք ընդհանրապես, երբ որ այդ հարցը այդ ձևակերպումներով, ես ձեր ասած մեկնաբանությունների հետ համաձայն չեմ։ Եթե ձեր ուզածը դա է, դա այլ խնդիր։ Բայց ուրիշ բան եལ་ ասեմ, ասում եք Հայաստանի հանրապետության հաշվին ճանապարհ է տրվում։ Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է բոլոր ճանապարհների բացման։ Ես մի անգամ չեմ ասել, որ այո, մեր եւ երեքվա հայտարարության մեջ էլ ԱԳՆ-ը դա հաստատ կազմակերպված է։ Մի անգամ չեմ ասել այո, որ մենք պատրաստ ենք եւ շահագրգռված ենք տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերի բացման, այնն անգամ, որ այո Ադրբեջանի արևմտյան Շրջանները պիտի երկաթուղային եւ ավտոմոբիլային հաղորդակցություն ստանան Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ Հայաստանի հանրապետությունն էլ Հայաստանի հանրապետության տարածքով Հայաստանի հանրապետությունն էլ Ադրբեջանի տարածքով Երկաթուղային, Կապ, Իրանի իսլամական հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության, ինչպես նաեւ ավտոմոբիլային հաղորդակցություն Ադրբեջանի տարածքով Ռուսաստանի Դաշնության հետ։ Եվ մենք կարծում ենք, որ մենք պետք է գնանք այս տրանսպարտանցի լուծումների եւ մենք կարծում ենք, որ այն ինչ որ մենք առաջարկում ենք եւ այն ինչ որ մենք արձանագրել ենք 3 արտաքին գործերի նախարարության նախորդ օրը հայտարարության մեջ լիարժեք համապատասխանում է մեր երկրի շահերին։ Ես նախքինում եմ ասել եմ, ես այդ ռիտորիկան չեմ հասկանում, որ մենք մեր բոլոր ճանապարհները պիտի փակենք, որպեսզի ոչ մեկ մեր ճանապարհով չանցնի։ Այդպես չի։ Որտեւ ընդհանրակ այդ տրամբանությունը միշտ առաջ են քաշել նրանք, ովքեր ցանկացել են, որ Հայաստանով տրանզիտ չլինի, Հայաստանի տրանսպորտային ուղիները փակ լինեն, և այդպես շարունակ։ Արձագանք նախ իմ քաղաքական ուժի հանձնարարականների մասով ես շատ լավ հասկանում եմ որ ձեր մոտ այդ սխեման աշխատում է դուք ասես այդ նստատներին sms եք գրում այդ աշխատում է մեր մոտ այդ չի աշխատում է սիգիտություն երկրորդ հարցը հարգելի հայանացիներ ես մեկնաբանություն չէի տալիս ես ընթերցում եի նոեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը որտեղ բառացի ասում է որ հաղորդակցության կետնամ հսկողությունը այսինքն հայաստանի տրամադրած հաղորդակցության կետնամ հսկողությունը իրականացնում է այլ ծառայություն եւ ոչ թե հայաստանի հանրապետության որևէ պետական մարմին։ Բայց ես մի բան ասեմ, նախորդ մտötեցումները, որ դուք իմ հարցերի հետ կապված worth եկրել եք, մասնավորապես չմոտենալը։ Դա ձեզ համար ավելի շահեկան էր, որովհետև պատասխանի մեջ ոչ քաղաքական, ոչ իրավական, ոչ էլ դիվանագիտական անараդարծ չկար։ Դրա համար այդ տեսանկյունից գնահատել շատ դժվար է, երևի թե գեղասահքի կանոններով գնահատելուց ողակի ասեմ, որ նախորդ դեպքերում արտիստիզմը ձերմոտ գերակշռում էր, հիմա թե արտիստիզմը եւ թե պատասխանի տեխնիկան ողակի զրոյական է։ Դալիչի, Դալիչ ես հաստվածուն նստած, նստած բազմաթիվ մարդկանց ես SMS-ներ գրում եմ եւ բազմաթիվ մարտիկել ինձ են, են SMS-ներ գրում։ Խնդրեմ նա, որ նրանք Ովքեր ձեզ են SMS գրում դուք չեք ճանաչում իրանք եւ կանքում չեք էլ շփվի ձեր ղեկավարին են գրում SMS կոնկրետ հանձնարարություններով իրանք էլ ձեզ են, դա, դուք սի, չեք հասկանում թե դուք ինչ եք խոսում, էսա ես տարբերությունը։ Այստեղ նստած են իմ քաղաքական համախոհները, որոնց ես SMS եմ գրում, նամակ եմ գրում, իրանք ինձ են գրում, մենք վիճում ենք, բանավիճում ենք, համաձայնվում ենք, չենք համաձայնվում։ Մի բան, որ դուք կանքում ոչ ունեցել եք, ոչ էլ երբևէ դա ձեզ սպառնում է։ Ձեզ կտան, կասեն քարտա, կքարտաքսի չեք էլ հասկանա թե ինչ է քարտում։ Երբեք Շնորհակալություն ներություն ցահելու